Սիտ մարդասիրական օգնության հումանիտար կենտրոնից ստացված տեղորայքն է, ստանում ենք հումանիտար օգնության կենտրոնից, բաժանում ենք հիվանդներին, ստեղ նախարարության պետգնումներով բաժանվող տեղերն են։ Պոլիկլինիկաների դեղապահարաններում ու հատուկ սառնարաններում պահվող այս տեղորայքը մշտապես անվճար բաժանում են շաքարային դիաբետով, էպիլեպսիայով, պարբերական հիվանդությամբ ու հաշմանդամության առաջին-երկրորդ կարգ ունեցող անձանց, ովքեր ամսական 1-2 անգամ դեղատոմսով հատուկ կարգով ստանում են համապատասխան չափաքանակը։ Տեղորայք կուտան, ճնշմանը պետք է էդիկ կուտան, ես օգտագործում։ Այսինքն ստանում եք անվճար։ Այո, փողով չէ, անվճար, միայն անվճար։ Այդ տեղերը, որ կստանամ, ամիսում չի տևի։ Այս տեղերն որ կսերսկեմ 18-ից 15 օր։ Հա։ Կստանանք տեղերը, այդ կան բաներն է։ Տևողությունը։ Մենակ ձերն է։ Հա, չէ, տղունոսը հետն է, ստացել եմ։ Յուրաքանչյուր տեսակի դեղորայքի համար ամբուլատորիաների դեղատներում կան բացված հատուկ մատյաններ, որտեղ դեղագետը պարտադիր գրանցում է տրամադրված դեղորայքը, իսկ բոլոր դեղատոմսերը պահվում են որպես ստացական փաստաթուղթ։ Արտոնություն ունեցող բոլոր խմբերին հուլիսի 1-ից ավելացել են նաև ընտանեկան նպաստ համակարգում ընդգրկված ու նվազագույնը 30.01 բալային միավոր ունեցող ընտանիքները, նրանք ևս օգտվելու են անվճար դեղորայքից։ Պետք է ներկայացնենք տեղեկանք իրենց նպաստառու լինելու վերաբերյալ պոլիկլինիկա։ Պոլիկլինիկայում արդեն տեղեկանքի հիման վրա բժիշկը համապատասխան տեղատոմսը դուրս կգրի եւ քաղաքացին տվյալ պոլիկլինիկայի տեղատնից կամ այն տեղատնից, որի հետ որ ունի պոլիկլինիկան պայմանագիր, քաղաքացին կգնա տեղատոմսով կստանա դեղորայքը։ Անվճարների ցանկում կա 400-ից ավելի անուն դեղորայք։ Դրանց կարիքն ունեցող նպաստառուներին անհրաժեշտ դեղորայքը տրամադրելու համար անպայման է հետազոտությունը պոլիկլինիկայում, իսկ ընտանեկան բժշկի տված դեղատոմսն էլ պարտադիր է ներկայացնել դեղատներում։ Թանկ է թե էժան կապ չունի, ըստ դեղատոմսի այն հասնում է շահառուհին։ Գնային սահմանափակումներ չկան։ Եթե իրեն ցուցված է դեղորայքը եւ այն կա մեր ցանկում, հիմնական տեղերի ցանկում կտրամադրվեն բնակչին։ Ընտանիքի բոլոր անդամները, ովքեր հաշվառված են, նպաստառու են, հաշվառված են անապահովության գրքույկում, բոլորը կարող են անվճար ստանալ դեղորայքը։ Իսկ սահմանված նոր արտոնությունները ինչ բացառություններ ունեն, կամ արդյոք նպաստառու ընտանիքի անդամները կարող են օգտվել անվճար դեղորայքից, եթե հետազոտվել են հիվանդանոցում կամ դեղորայքային բուժումը նշանակել է այլ մասնագետ։ Պարզվում է նման դեպքերում էլ կա ելք։ Եթե կան այնպիսի հետազոտությունների կամ այնպիսի նեղ մասնագետների խորհրդատվություն ու հետազոտություն, որ տվյալ պոլիկլինիկան չունի, նոր այլ հաստատություններից կատարված հետազոտությունները, այլ հաստատությունների մասնագետների կողմից կատարված հետազոտությունների ու բժշկական ցուցումների դեպքում նոր պոլիկլինիկան դեղորայքը կտրամադրի։ Որոշումն ուժի մեջ է ամսվա սկզբից, բայց պոլիկլինիկաներ դեռ դիմողներ չկան։ Բժիշկների կարծիքով պատճառը տեղեկացված չլինելն է։ Մարզպետարանի առողջապահության ու սոցիալական ապահովության վարչությունը նոր կարգին պատրաստում են ծանոթացնել նաև առաջնային բուժսպասարկման օղակին, իսկ վերջիններս էլ իրենց այցելուներին։ Մարզում ունենք մոտ 6000 շաքարային դիաբետ ստացող հիվանդներ, մարզում տարածված հիվանդությունն է, սպայի դրությամբ համարվում էր այդ շաքարային դիաբետ ունեցողները, սակայն մեր կարծիքով այս նպաստառուներին տրված արտոնություններից հետո արդեն դեղորայք ստացողների մեջ գերակշռող կլինի նաև զարկերակային գերճնշում ունեցողների թիվը։ Անվճար տրամադրվող դեղերի ցանկում ավելացել են նաև հեպատիտ C-ի բուժման համար անհրաժեշտ դեղորայքը եւ հիպոֆիզային գաճաճության համախտանիշ ունեցողներին անհրաժեշտ հորմոնները, բայց ի տարբերություն 400 անուն դեղորայքի ու անկախ սոցիալական կարգավիճակից, այդ երկու թանկարժեք դեղորայքը հիվանդներին կտրամադրվի 2020 թվականից։ Ալեքսանդր Սարգսյան, Վահագն Վարակյան, Հորիզոն։